Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը Երևանում է, բայց ոչ մենակ։ Նա այստեղ է պաշտպանության բանակի ավելի քան 100 զինվորների հետ։ Քաղաքապետարանի և պաշտպանության բանակի համագործակցության շնորհիվ մի քանի օրով զինվորական առօրյայից կտրվելու համար նրանք Երևանում են։ Սա շարունակական է լինելու, ասում է քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Սա ևս մեկ անգամ ոգևորում է մեր զինվորներին, ոգեշնչում է։ Սահմաններն ամուր են առաջին հերթին մեր զինվորներով, վերջին ամիսներին սա հասկացավ նաև հակառակորդը, ասում է Մովսես Հակոբյանը։ Վերջին դեպքերը ապացուցեցին, որ հայ զինվորը շարունակողն է այն տղաների գործը, ովքեր 92-94 թվականին երթեցին այսօրվա հաղթանակը։ Ավելին ասեմ, որ այսօրվա զինվորը այդ քնթերի իրականացումն ավելի պատրաստված և պատրաստական։ Շնորհակալական խոսքեր, պատվոգրեր հպարտ են նաև ծնողները, իրեն զավակները ծառայում են հանուն հայրենիքի։ Մեր զգացողությունները ճիշտնասած անսպասելի բաները միշտ էլ հաճելի է։ Զինվորական ծառայությունը ինքան կարևոր, որ հասունանում է մտածելակերպը շատ է փոխում, լրջանում է այս տղամարդ ես դառնում ծառայության ընթացքում, շատ հարցերում էլ արդեն ուրիշ ձև է սկսում մտածել ու գործել են։ Տոնական այս միջոցառումը միակ անակնկալը չէր, սրան հաջորդելու է 5-օրյա արձակուրդը, հետո արդեն հայրենիքի պաշտպանները նորից վերադառնալու են սահման։ Սոնա Հակոբյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն այսօր։